Այսօր բա ծրագրերի մասին նաև ասեմ, ժամը 19:30-ին հավաքվելու ենք, ինքը մի քիչ այլ ֆորմատով է լինելու այսօրվա մեր հավաքը, լինելու է աշխատանքային զրույց մեր քաղաքացիների հետ, որովհետև հաճախ անմիջական շփումը ավելի կարևոր է քաղաքացիներին լսելու, բացատրություններ տալու, մեր արած աշխատանքները ամփոփելու ու վաղվա ամերիկների մասին պլանավորելու։ Այսօր 19:30 դա տեղի կունենա, վաղը առավոտյան սկսեն ակցիաները, իսկ վաղը երեկոյան կունենանք հանրահավաք և երթ։